Ես մեղա դրանքի շուրջ մտածում եմ նա, որ դա սուտ լուրեր էին, քանի որ Մայիս Սահակյանը գործին քննի չգրել, որ 15 թվականին եղել է Թուրքիայում, նա եղել է անչափահաս երեխա, իմ հետ եմ ես տարել Թուրքիա, ես ինքս եմ Թուրքիայից եկել դրա համար, գումարը, որ ասում է ինքը ստացել է, դա իմ աշխատավարձն է եղել, որը ես քնովի աշխատել եմ տանգ և ստացել եմ այդ գումարը, ուղարկել եմ, ու իրանք փաստեր նորմալ չունեն, ինչ-որ չգիտեմ, այդ տվյալ անձիկետով են գարի գա, ինչա գործի ներկայությամբ, ես չգիտեմ դրանք ովքեր են, կոնկրետ Սամվել Մայիս Սահակյանը ոչ մի բան չի արել ձեր որդին, այո, հա, բան չունեմ, ինքը իր սխալը վիզա վեկալ է, այսինքն հեռախոսազանգով գերմանական համարով իրան զանգել են, ասելով որ մենք ինչ օգնականներն ենք, ձեզ ուզում ենք օգնենք եւ այլը եւ այլը, ասել է հա չի հրաժար, ու խափել է ինքը, իսկ քննի չգրել է իրան, ոնց պետք է եղել, այսինքն ձեռագիր ոչ մի բան գրված չի, քննի չգրել է այն, ինչ որ իրան պետք է եղել, նույնը հարսիս նկատմամբ, հարսս ոչ մի կոր, մի հեռախոսով են օգտվել, իրան մեղադրյալ է ճանաչում։ Լրտեսության մեղադրանք կա ձեր հարցի առնչությամբ։ Նա ինչով է լրտեսություն արել, ինչքան դու ես լրտեսություն արել, այնքան էլ իմ հարցն արել, հիմա կարաս ապացուցես, փաստեր կան, որ լրտեսություն արել, թղթի մեջ կա ինչ-որ ինքը լրտես, ի՞նչ է արել, այն որ հեռախոսը իրա, իմ հեռախոսը հիմա տալիս եմ իրան, ինքը օգտվում է իմ ամուսիննա, դրանով լրտեսություն ու ինքը ոչ մի բան, ու չգիտե նովա դա, ինքը չի խառնում ոչ մի բան, պարզապես որ հեռախոսը իրա հեռախոսնա, ու դրա համար 20 տարեկան երեխին լրտեսություն ամ, այ թող նրան բռնեն, ովքեր այս ամբողջ Հայաստանը իրոք գործ արել են, իրոք գործ են տվել, Մայիս Սահակյանը որտեղից է իմացել, Հայաստանում ինչ կա, ոնց ա եղել, ինչ ա եղել, որ ինքը ծառայել ա, դաժե նորմալ ծառայողական բանում չի եղել, հիվանդ ա եղել, հիվանդանոցներում ա եղել, եւ դրան պլյուս ինքը միայն ակմոր երեխա ա եղել, եւ փաստեր կան դրան, ինչով ա բան արել, մեղադրանքը չի ընդունում և ձեր որդին, քննի չիրան իր պաշտոնը բարձրացնելու համար, քննի չհարցի տվելա դա տարք թուղթը, ստորագրիլա որը իրավաբան առանց փաստաբանի, ով ա տեսի առանց փաստաբանի ներկանան եւ առանց փաստաբանի գործ քննեն, նման բան տեսել ես դու, առանց փաստաբանի գործը փակում են եւ Մայիս Սահակյանին եւ իրան, կա տես բան, փաստաբան չի ներկասնում, որ գործը փակ մասի, որ գիտես ինչ, դու ես ինձ ասելա, դե գիտես ինչ, դե գրի, որ տատախաս ասելա, մենք իրար հետ մտել ենք խորհրդակցության, որ դու փոքր երեխա ունես, եթե չգրեցիր, քեզ էլ կտանենք բերդ, ինչի համար, որ փաստերի համար, այսինքն անմեղ է եւ փորձում են, դու Հայաստանում ես ապրում, դու Հայաստանում ես ապրում, Նիկոլն ու Քոչայրանը ինչ բաներ էի թմփողեր բաժան, սպիտակում փողեր բաժան, մի մոռացել ես, ինձ էլ են անձամբ ուզեցի փող տան, դա փաստ է, դու ինքդ գիտես, Ֆրանսիայում չես ապրում, Հայաստանում ես ապրում, ու Հայաստանի այս խուժանությունը, դատավարությունը, որ իրանք խուժանանում են, դա դու լավ գիտեք, դուք ինչ չպտի ուզենաք խափեք, դուք ինքներդ ձեզ եք խափում։ Միտումը որն է, այսինքն որ 23-ամյա երիտասարդին ցանկանան դատապարտել, սուտի անապահով ա եղել խափել, ասելա գիտես այս տվյալները գտան, բայց տվյալները չի համապատասխան, ասում ա դու գնացել ես ուզեցել ես զինվորական բան աշխատես, իհարկե ուզեցել ա, ինքը հիվանդ ա եղել, որ գնացել ա զին ծառայել ու ինքը հիվանդ ա եղել, անօրինակ ան իրան տարել են ծառայության, հոգեկանի հետ բան ա եղել, ու հիմա իրան այդ ցախ փաստերը կա, հիմա իրա թղթերը մաքրել են, ինքը ուզեցել ա պետական աշխատի, որ ինչ այդ ցանցում աշխատի, վերցրել են, ասել են որ դու ուզեցել ես այդ ցանցում աշխատես, որպեսի լուրեր տաս, քնիչը ոնց պետք ա եղել, իրանը տենց ա գրել, բայց ոչ, ինքը ուզեցել ա իրոք իր պապիկը եղել ա վայնի, ինքը իրոք ուզեցել ա վայնի աշխատի, ու ինքը ուզեցել ա հիպոտեկային վարկ վերցնի, որ տուն առնի իր երեխու հետ, իր ակնոջ հետ, դրսումը անապահով ընտանիքում ա, դրա համար ա ուզեցել, հասկացաք, դուք ինքներ եք, չէ՞, շարունակ, միանշանակ գնում եմ Թուրքիա, ոչ մի բողոք չունեմ, թող բոլորը ինձ տենան, ուզում ես վատը զգալու չունեմ, քո ամբողջ Հայաստանն ա Թուրքիան, որ հիմա Հայաստանում կռիվ ա, եւ ոսկ եմ բերում, եւ ամեն ինչ նրանց չեմ բռնեմ, որը որ կեղծ բաներ են անում, իրոք ընդեղ ես ինքս եկել եմ, ինչի՞ս վախենամ, հենց անձան փողը ես եմ իմ երեխուն ուղարկել ստացել ա, շաբաթը մեկ կորոնա եղել, դուր չեմ եկել, փող ուղարկել եմ, որ իմ երեխեն ստանա ուրիշների անունից, Մայիս Սահակյանը, Մայիս ջան, Մայիս Սահակյանը բանկում իրան կարան այդ ամբողջ թղթերը հանեն եւ իր ակնոջ հետ միասին, որ իրանք չեպեն, դուք լավ գիտեք, խելացի մարդիկ,
բանկից ո՞նց կարա փողս տան, եթե բանկը փողը կպահի, այտես չի հարց եմ տալ։ Միանշանակ ուրիշների անունից, քո անունից նրա անունից փողը ուղարկումա, որպեսզի փողը կարողանա ստան, այտես չի, իսկ փողը ես եմ ուղարկի։ Քնովի աշխատել եմ, կորոնա ա եղել, դուրս չեմ եկել, պատրոնս թուրք, ված չեմ զգում ամբողջ հեռուստատեսությամբ, ասում եմ, ուղարկելա որը ստանան։ Եղավ, բատքան փողը 6 տարի Թուրքիայում եմ, ի՞նչ եմ ա եթե նա բան արել, եթե կոնկրետ փաստեր ունեն, հիմա մենք կտանք որտեղ որ պատայք, պարզապես ինքը անդեր ա եղել, փաստաբան չի ունեցել, քնիչը ոնց ուզելա իր վրա ջարդելա, դաշե Նիկոլ Փաշինյանի մոտ պտի գնամ, որ ասեմ Նիկոլ Փաշինյան, դուք արդարություն եք ուզում, այս դատարանը, որ բոլորին կեղծիքներ են անում, բոլորին այդ կլնի մյուս ղեկավարները, որ փողով ուզում էին նստեն, չկարողացան, բռնեցին սպիտակում, քանի հոգի ղեկավար անձանց բռնեցին, Նիկոլ Փաշինյան, հիմա այս հարցը խնդրում եմ, դուք իրոք արեք, որ կինը հեռախոս ամուսնունն ա, կինը արել ա, կնոջ վրա ինչ գործ կա, կնոջը ասում ա, պտի ստորագրես, կինը ստորագրում ա, ոչ մի բանից խաբար չի, ինչ գիտի, դա դարդուղթը, անչը 20 տարեկան երեխա, երեխա մայր, վախենում ա, ինչ կարա անի, մայիսի մաման եմ, նորից եմ ասում, հիմա էլ պատրաստում եմ, որ գնամ Թուրքիա, եղավ, այո միանշանա, գործ տալու չեմ գնում, գնում եմ աշխատելու, իսկ դուք ձեր ժուրնալիստները, եթե հավաքում եք, ես ուրախ եմ, որ դուք եկել եք, ճիշտ լուրեր հավաքեք, ու ոչ թե դատավորի կամ իհարկե դատավորին դեռ պրոցի ոչ մի բան չունեմ, քննիչին ճիշտ քննություն կատարեն, ոչ թե իրանք իրանց փողի խաթեր պաշտոնը բարձրացնելու համար բռնեն գործեր անեն, այդքան բանը։